պատրաստելու եմ ամառային համեղ աղցան։ Հաջորդը կտրում եմ դեղին լոլիկ, շատ հեշտ արդեն կարող եք սուպերմարկետից գտնել։ Սև լոլիկ, նեխուր, թարմ դաղցի տերևներ, նանայի։ Ես տենց էլ չհասկացա, սա վերջը դաղց ա, թե նանա է։ Թարմ կանաչի, համեմ, սամիթ, խառը դրեք։ Ավելացնում եմ դդմի սերմ և չամիչ, ավոկադո, վերցնում ենք ֆետա պանիրը, ձողեր ենք դարձնում, թաթախում ենք ալյուրի մեջ, հետո հարած ձվի մեջ և չորահացի փշրանքի մեջ։ Տապակում ենք պանիրը շատ տաք բուսայուղի մեջ։ Աղ, պղպեղ, կիտրոնի հյութ, ձիթայուղ և ավելացնում ենք պանիրը։ Հարուստ, շատ հարուստ աղցան ստացվեց։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկ եք ինձ ուղարկեք։ Այս բաղադրատոմսը ձեր ընկերոջը, իսկ ես գոհ եմ։